Տասնինամյա Սյուզաննա Հախինյանն է, փոքրամարմին ու գեղեցկաձև աղջիկը ուսումնառության և կյանքի դժվարին ու բարդ ճանապարհ է ընտրել, որոշել է զինվորական դառնալ։ Այդ հարցում նրան քաջալերել է զինվորական մոր եղբայրը և նա այժմ Արմենակ Համբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանում է սովորում, երկրորդ կուրսի ուսանող է։ Որոշում կայացրեցի, որ պիտի հակնեմ այս համազգեստը և քերիս խնդրանքով և որոշմամբ ընդունվեցի այստեղ։ Ընդունվելուս համար չեմ փոշմանել ու հաստատական որոշմամբ շարունակում եմ առաջ գնալ։ Սովորում եմ այստեղ որպես կապավոր, գերազանց առաջադիմությամբ ու սովորում այդպես կշարունակվի։ Մասնագիտություն ընտրելիս Սյուզաննան առաջնորդվել է զինվաճուժերում կապավորների անհրաժեշտության բարձր գիտակցումով, ուսումնառության ընթացքում էլ համոզվել է, կարող է համալրել հայկական բանակի կապավորների շարքը։ Փոքրուց սիրել եմ լարերի հետ աշխատել, իսկ կապը հենց ինքը լարերի հետ աշխատանք է, իսկ ինչպես գիտենք, կապը հայոց բանակում երակներն է հայոց բանակի, չլինի կապ, չլինի ոչ մի ձևի հաղորդակցման միջոցներ, հետևաբար ես կապահով եմ այդ երակների աշխատանքը։ Սյուզաննայի խոսքով կրթօջախն այսօր լիարժեք հագեցած է ուսումնանյութական անհրաժեշտ բազայով, ինչն օգնում է պրակտիկ գիտելիքներ ստանալ։ Պրոֆեսիոնալ դասախոսական կազմն էլ մեծ ջանքեր է գործադրում, որպեսզի յուրաքանչյուրն այստեղ որակյալ մասնակետ դառնա։ Մենք սովորում ենք նորարար տեխնոլոգիաներով, մեր դասախոսները ամեն ինչ անում են, որ դառնանք լավագույն սպաները, ամենագրագետ սպաները, չունենան գիտելիքի պակաս։ Ուսումնառության ընթացքում Սյուզաննան նաև որոշ դժվարություններ է ունեցել։ Անկեղծանում է, հեշտ չէ սովորել մի միջավայրում, որտեղ գերակշռող մասը տղաներ են։ Նրանց հետ հավասարապես առաջադրանքները կատարել, ծառայել, բայց եւ հաճելի է հենց նրանց օգնությամբ խնդիրները հաղթահարել եւ լինել յուրաքանչյուրի ուշադրության կենտրոնում։ Իհարկե հեշտ չէ տղաների մեծ միջավայրում լինել միակ ծաղիկը, միակ աղջիկը, բայց մենք փորձում ենք այնտեղ գտնել մեր տեղը, թե հոգեբանորեն, թե ֆիզիկապես, ցանկացած խնդրի դեպքում ասացի, որ տղաները օգնում են մեզ, եւ նրանց օգնությամբ փորձում եմ հաղթահարել բոլոր խնդիրները։ Թեպետ հագեցած ուսումնական առօրյային աղջիկը զբաղվում է նաև ինքնակրթությամբ, սիրում է կարդալ, ընկերների հետ ժամանակ անցկացնել և չի մոռանում լինել գեղեցիկ ու խնամված, վստահ որ համազգեստը միայն ընդգծում ու ամբողջացնում այդ հատկանիշները։ Փորձում ենք պահել և մեր կանացիությունը և կրել համազգեստը։ Կարծում եմ այդ համադրությունը գեղեցիկ է ստացվում։ Կուրսանտ Սյուզաննա Հախինյանը համալսարանի գերազանց առաջադիմության ուսանողներից է և դեռ 3 տարի նա դեռ պետք է հարստացնի գիտելիքների պաշարը։ Մի բան անգամ չի եղել, որ փոշմանեմ այս համազգեստը կրելու համար, այստեղ ոտք դնելու համար, և ես կարծում եմ, որ կդառնամ արժանի դասակի հրամանատար, արժանի լեյտենանտ, կդաստիարակեմ շատ հոյակապ զինվորներ և կլինենք հայրենիքի լավագույն պաշտպանները։ Փոքրուց ունեցել եմ համակրանք համազգեստի նկատմամբ, այնուհետև մեծանալով ավելի խոր գիտելիքներ ձեռք բերելով զինվորականության մասին, զինվորական կուրսի, որոշեցի ես նույնպես ընտրել զինվորականի ուղին։ Ծնունդով գյումրեցի 20-ամյա Գոհարը նույնպես ավիացիոն համալսարանի կուրսանտ է։ Ասում է իր զինվորական դառնալու որոշումը թե ծնողների, թե մտերիմների համար անակնկալ է եղել։ Հաջողել եմ ջութակի և վոկալի ու շրջապատում բոլորը մտածում էին, որ պետք է ուղղությունս լիներ երաժշտությունը, բայց վերջին տարում արդեն որ հստակ որոշել էի մասնագիտական կողմնորոշման մասին, բոլորը զարմացել էին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Ստացվեց այնպես, որ բոլորի հույզերը և սպասումները չարդարացնելով ընտրեցի այլ մասնագիտություն ու հիմա նրանք նույնպես ուրախ են իմ ընտրած մասնագիտության համար և ունեցածս հաջողություններով։ Իսկ այդ հաջողությունները բազմաթիվ են, Գոհարն ամենաբարդ մասնագիտություններից մեկն է ընտրել՝ հակաօդային պաշտպանություն։ Ուսման 4 տարիների ընթացքում բարձր առաջադիմություն է դրսևորել, մասնակցել է նաև համաբանակային խաղերին և գրավել 3-րդ տեղը։ Հոսակ մարտական մեքենայի մասնակետ եմ դառնալու, մարտական մեքենայի հրամանատար և հաշվարկի պետ։ Արդեն սովորում եմ 4-րդ կուրսում և այս ընթացքում հասցրել եմ գիտելիքներ ձեռք բերել իմ մասնագիտության մասին և խորը մասնագիտական գիտելիքներ։ Սիրում եմ իմ մասնագիտությունը և կարևորում եմ նրա դերը ընդհանուր զինվաճուժերում։ Գոհարի համար զինվորական հաստատությունում գտնվելը պարտավորեցնող է, հայրենիքի հանդեպ պարտքի զգացում ունի։ Ասում է, ուսումնական ծառայության մեջ իրեն միակ անհանգստացնող խնդիրը ծնողներից հեռու գտնվելն ու անհաղթահարելի կարոտն է։ Սկզբնական շրջանում, երբ առաջին կուրսում էի սովորում, շատ դժվար էր հեռավորությունը, ընտանիքից կտրված և այլն, ու չէի կարողանում Գյումրի գնալուց հետո վերադառնալուց այդ կարոտին դիմանալ։ Դրա համար աշխատում էի շատ քիչ գնալ Գյումրի, իսկ հիմա արդեն ժամանակի ընթացքում կարողացել եմ հաղթահարել այդ զգացմունքները, հույզերը։
Курсант Григорян ուսումնառության վերջին փուլում է, 1 տարուց կավարտի ավիացիոն համալսարանն ու սպայական ուսադիկներով կմեկնի ծառայության։ Ինձ պատկերացնում եմ որպես սպա զինված ուժերում եւ քանի որ ցանկացած սպա պետք է լինի առաջնորդ եւ ես էլ կարծում եմ որ նույնպես պետք է ուշտված լինեմ լիդերի հատկություններով, որպեսզի կարողանամ իմ ենթական անձնակազմին ճիշտ ուղղորդեմ եւ տանեմ դեպի հաղթական ճանապարհը։ Իսկ զորքին ճիշտ ու հաղթական ճանապարհով առաջնորդելու համար գոհարը վստահ է, գիտելիք եւ խոհեմությունը անհրաժեշտ։ Ուստի մեծագույն ճանասիրությամբ է կրթվում, նաեւ մեծ ուշադրություն է դարձնում իր ֆիզիկական պատրաստվածությանը, ինչը սպայի համար պակաս կարևոր հատկանիշ չէ։ Բացի կրթությունից մենք փորձում ենք մեր մեջ սերմանել հենց սպային վայել արժանապատվությունը եւ հատկանիշները, որոնք գիտելիքներից զատ պետք են սպային հետագա ծառայության մեջ իր ենթակա անձնակազմին այդ մարտական ոգին ներշնչելու համար։ Եվ այդ մարտական ոգուն ու անկոտրում կամքին զինված ուժերում նպաստում են նաև կանայք, պարզապես իրենց ներկայությամբ ու մասնակցությամբ։ Գոհարը, Սյուզաննան և մյուս աղջիկ կուրսանտները նույնպես շուտով ծառայության կասեն զինված ուժերում և տղաների հետ հավասարապես կստանձնեն հերինիքի պաշտպանության սրբազան առաքելությունը։